Արթուր Վանեցյան 3 Նիկոլ Փաշինյանին հաջողվեց բազմաթիվ ոստիկանական ուժերի ուղեկցությամբ ճեղքել եւ մտնել Եռաբլուր, խնդրում եմ ձեր տեսակետը։ Գիտեք, մենք գտնվում ենք Եռաբլուրում, որտեղ ամփոփված են մեր հերոսների աճումները։ Ուղղակի ստեղ գալուց պետք է հասկանանք, թե ուր ենք մենք գալիս։ Անդրադարձելի է Եռաբլուրը սարքել ինչ-որ մի վայր, որտեղ վանկարկումներ են լինում, բարձր ձայնով խոսում են, չի կարելի, ուղղակի չի կարելի։ Ինչ ասեմ, հերթական քաղաքական շոուն, հերթական մանիպուլյացիան, որը մեզ չի սազում։ Լուսանկարները տարածում են, ասում են մարդիկ շատ են եղել, տեսեք ինչ աջակցություն ունի Փաշինյանը։ Գիտեք, սա այն հարցը չէ, որ մենք մրցենք, թե ում հետևից է շատ մարդ քայլում։ Վարչական ռեսուրսի կիրառմամբ, մարդկանց բերել սկո երթի, ուղղակի ամոթ է։ Իսկ ինչ վերաբերում է, թե ում հետևից է շատ մարդ քայլում, ես նման ուղղակի ամոթը նման համեմատություններ անգամ անելը։ Կա խորը քաղաքական ճգնաժամ։ Այդ քաղաքական ճգնաժամը պետք է ստանա իր լուծումը։ Մենք ունենք պարտված երկիր, հայտարար կապիտուլացիոն հայտարարություն ստորագրած ղեկավար, որը բոլոր օրենքներով բարոյական և առհասարակ մարդկային պետք է ինքնակամ հասկանա և թողնի իր պաշտոնը, որովհետև Հայաստանի Հանրապետությունը և հայ ժողովուրդը արժանի չեն պարտված առաջնորդ ունենալու։ Արթուր Վանեցյան, բայց երեկվա այդ երթը, որը շատերը նմանացել են հանրահավաքի Եռաբլուրում, ցավոք սրտի, կարծես թե հուշում էր այն մասին, որ Փաշինյանը ուզում է ցույց տալ, տեսեք, ես աջակիցներ ունեմ, իմ հետևից ժողովուրդը չի պահանջում իմ հրաժարականը առավելևս, որ ժողովուրդը կողմ է ինձ։ Դուք տեսաք, ինչ կատարվեց Եռաբլուր մութ գործից։ Ուղղակի խոսքերը ավելորդ են։ Ձեր հետագա այնպիսի միջոցներ էին օգտագործվում անվտանգության աշխատակիցների կողմից, որոնք հստակության առաջին անգամ էին, նկատի ունեմ անձրևանոցները, այդ էլ քեսերը։ Չի կարող երկրի ղեկավարը շրջել իր ղեկավարած երկրի մայրաքաղաքով, առավել ևս գալ Եռաբլուր, մեր սրբավայր, և ուղեկցեն իրեն այդքան ոստիկաններ, անվտանգության աշխատակիցներ և ոստիկանները բիրտուշ կիրառեն քաղաքացիների նկատմամբ, որպիսի ապահովեն նրա մուտքը Եռաբլուր։ Այսքանով այս թեման եկեք Մեր գործընկեր Արթուր Խազիմյանը այդ հարցերին ավելի կոմպիտենտ կպատասխանի, եկեք ես չմտնեմ այդ դաշտ։ Երեկ գլխավոր շտաբի պետը հայտարարեց, որ Սյունիքը արդեն Հայաստանի Հանրապետության դարպասն է, դրան էլ հաջորդեց նաև պաշտպանության նախարարության հայտարարությունը, որի համաձայն ռուս խաղապահներ են տեղակայվել ճանապարհին։ Արդյոք սա նախ նշանակում է, որ Արցախից մենք ձեռք քաշել ենք, այսպես ասենք, և պաշտպանության նախարարության հայտարարության մեջ նաև Սյունիքի տարածքները որպես վիճելի էին ներկայացվել։ Այս իշխանությունների օրոք մենք յուրաքանչյուր օր զիջում ենք մեր հայրենիքի մի հատված, յուրաքանչյուր օր ունենում ենք նոր գերեվերված անձինք, յուրաքանչյուր օր մեր անհայտ կորածների վերաբերյալ տեղեկատվություն չի ստացվում։ Պետք է փոխվի քաղաքական իշխանությունը, որպեսզի հնարավոր լինի բոլոր այդ հարցերի պատասխանները տրվեն։ Ես այսօրվա մասին կուզեի խոսել և ովքեր են արձագանքել, ավարտենք։ Դուք տեսնում եք, որ այսօր ներկա են ազգային անվտանգության և ոչ միայն ազգային անվտանգության ծառայության պայուստազորի սպաներ, վետերաններ, այլ նաև ոստիկանության, դատախազության, մաքսային, հարկային մարմինների, քնչական մարմինների, զինված ուժերի, բազմաթիվ գեներալներ, վաստակ ունեցող մարդիկ, սպաներ։ Դեկտեմբերի 20-ը ազգային անվտանգության
ծառայության աշխատակցի օրն է։ Մենք երկար տարիներ այս տոնը նշել ենք եւ մեր համար դա շատ յուրահատուկ եւ առանձնահատուկ օր է։ Այս պայմաններում մենք չենք կարող տոնել եւ նշել մեր մասնագիտական տոնը։ Ուստի ես առաջարկեցի իմ ընկերներին, գործընկերներին, որպեսզի այսօրվա մեր հանդիպումը տեղի ունենա Եռաբլուրում եւ մենք հարգանքի տուրք մատուցենք մեր նահատակված հերոսներին։ Երևի թե այդքանը, շնորհակալություն եմ հայտնում։ Thank you.